ինչ է տեղի ունեցել հրասենյակի ներսում, ինչ են հայտնաբերել եւ առհասարակ ինչու էին Խուզարկություն էին կատարում քրեական գործի շրջանակներում Մասիս Մելքոնյանի որոշման հիման վրա մենք եկանք ցավոք սրտի երևի մի փոքր ուշ, որովհետև այդ ժամանակահատվածում արդեն կազմակերպության աշխատակցին որտորել էին ներկայացնել շենքի մարդկա բոլոր համակարգիչները, մենք արդեն մտանք այն պահին, երբ դրանք բոլորը գետին դրված էին եւ կար որոշում մի քանի աշխատակիցների համակարգիչները տանելու, նաեւ ոչ թե համակարգիչները տանելու, այլ այդ աշխատակիցների գործնեության հետ կապված խուզարկություն իրականացնելու ցավոք սրտի մեր հորդորներից հետո քնչական կոմիտեի ներկայացիչները մնացին իրենց կարծիքի եւ արգրավեցին բոլոր համակարգիչները, որոնք շենքում արկա են, կարծում եմ անհիմն եւ ապօրինի, որովհետեւ դա չէր բխում դատանի որոշումից։ Նորից եմ կրկնում, ընդամենը մի քանի աշխատակիցների համակարգիչների մասին էր խոսքը, ոչ թե շենքում բոլոր արկա։ Վստահ եմ, եթե մենք մի փոքր շուտ հասնեինք, ապա կազմակերպության աշխատակիցը մեր իրավական խորհրդատվությունից հետո ճիշտ կներկայացնել այն համակարգիչները, որոնք հենց կոնկրետ որոշումներով կան։ Չգիտեմ իրենց օրդորվելա, որ սպասեն թե չէ, անկեղծ այդ մասին չեմ կարող ասել, բայց ցավոք սրտի մենք ուշ հասանք եւ իրավական խորհրդատվություն չհասցրեցինք, մենք մտանք այն պահին, որ նոր սկսվել էր խուզարկությունը եւ նարքան խուզարկությունը սկսվել, համակարգիչները բոլորը բերվել դրվել էին այդտեղ։ Նույնիսկ մի քանի աշխատակիցներ, մարզային գրասենյակների աշխատակիցներ էին այդ ցանկով, որ կար դատանի որոշումը, բայց նորից եմ կրկնում, տարվեց շենքում առկա ողջ համակարգիչները եւ կրիչները, ինչը ըստ կազմակերպության ներկայացուցի կպարալիզացնի GG կազմակերպության աշխատանքը, արդեն պարզ է, չէ՞, ինչ աշճանի վնասներ։ Դե այս պահի դերությամբ կազմակերպության ներկայացուցիչը այդպիսի ինֆորմացիա տվեց, որ առանց այդ համակարգիչների տվյալ դեպքում կազմակերպությունը չի կարող աշխատել։ Վստահ եմ, որ սա քաղաքական հետապնդման հերթական դրսևորումն է, ինչը հետևանք է նրա, որ GG սեփականատերը հայտնեց իր քաղաքական դիրքորոշումը, որից հետո տեսանք, թե ինչպիսի արշավ սկսվեց համացանցում GG կազմակերպության և կազմակերպության սեփական դիրոշ նկատմամբ, և արդեն կծվեց գործին նաև իրավապահ համակարգը։ Ես չեմ հավատում, որ այդպիսի զուգադիպություններ լինում են։ Մի քանի օր առաջ էլ նմանատիպ զուգադիպությամբ եղավ, այն որ ուրբաթ օրով օպերատիվ տվյալներ էր ներկայացվել, շաբաթ օրով նույն կերպ մտան խուզարկություններ իրականացնելու այն անձնավորության տանը, որը այս պահին գտնվում է տնային կալանքում, որը Սրբազանի մերձավորներից էր։ Պարզ է, չէ՞, որ սա քաղաքական հետապնդման ակնառու դրսևորում է։ Չէ, Ստեփանակերտի չէ, նկատի ունեմ գործարար Հայկ, պարզապես ազգանունը չեմ հիշի այս պահին, որը նույնպես Սրբազանի կողքը կանգնած գործարարներից էր, հաջողված գործարարներից էր, եւ այս արարքով իմ կարծիքով իշխանությունները երկու քայլ են անում։ Առաջինը վրեժ խնդիր են լինում այն անձանց, ովքեր կանգնել են Սրբազանի կողքին, երկրորդը մեսիջ են ուղարկում կանխարգելիչ բոլոր մյուս հաջողված գործարարներին, որ տեսեք, չհամարձակվեք հանկարծ կանգնել այս շարժման կողքը, տեսեք ինչ հետևանքներ կարող է դա ձեր համար բերել։ Ոչ միայն տեսեր եմ, այլ նաև հենց էպիկենտրոնում եմ եղել, ես հարթակի մոտ էի կանգնած այդ պահին, երբ որ սկսեցին անհամաչափ ուժ կիրառել ոստիկանները եւ սկսեցին անթույլատրելի հատուկ միջոցներ կիրառել խաղաղ բնակչության նկատմամբ, այնպիսի հատուկ միջոցներ, որոնք նախատեսված են ահաբեկիչներին վնասազերծելու։ Տեսեք, մենք գործ ունենք
խտրական արդարադատության հետ։ Այժմ Հայաստանում ակնառու խտրական արդարադատություն է։ Ոստիկանները կարող են 40 հոգով ազգային ժողովի պատգամավորին ծեծի ենթարկեն դաժանաբար, բայց որևէ ոստիկան չձերբակալվի, ոստիկանները կարող են անթույլատրելի հատուկ միջոցներ կիրառել, որևէ ոստիկան չի ձերբակալվում, ինչ որ վարույթներ են ձևական նախաձեռնում, ծառայողական վարույթներ են նախաձեռնվում, բայց տեսեք 27 անց այդ օրը ձերբակալվեց իբր թե զանգվածային անկարգություններով, այն դեպքում, որ այդ օրը միակ անկարգությունը, որ արել են, եւ միակ բեռնությունը եւ անհամաչափ ուժը, որ կիրառել են, դա ոստիկաններ են։ Այսօր պետք է 15 հարյուրավոր ոստիկաններ ձերբակալված լինեն, այդ թվում ոստիկանության ղեկավարությունից, ովքեր հրաման են տվել հատուկ միջոց, այնպիսին ինչպիսին Զարիա 3-ն է կիրառել մանկահասակ երեխաների առկայության պարագայում։ Այդ միջադեպի հետ կապված Նիկոլ Փաշինյանը ասել է, ժողովի անդամից հայտարարել, որ եթե ողոքի ակցիայի մասնակիցները այդ կերպ շարունակեն, ապա ոստիկանությունն էլ կշարունակի այնպես, ինչպես հունիսի 12-ին է եղել։ Սա մեսիջ էր իրավապահ համակարգին, սա ցուցում էր իրավապահ համակարգին, ոչ թե մեսիջ էր, այդպես ասեմ, եւ այն ինչ որ կատարվեց այդ օրը հենց առաջնային դրա պատասխանատու վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձն է, եւ գիտեք ինչ կատարվեց, երբ որ մենք նախկինում ասում էինք, որ կա ինչ որ խմբավորումներ բանդիտական կարմիր եւ սև բերետավորների մեջ, որ միայն իրենք են այդ բացասական գործնեությամբ զբաղված, եւ կան շատ այլ նորմալ և կարմիր բերետավորներ և ոստիկանական բաժիններում ոստիկաններ, այդ օրը փորձ արվեց վերջնականապես ոստիկանությանը ներգրավել ապօրինի գործնեության մեջ, ինչով հետ դարձի ճանապարհ չթողնվեց այդ բարձրաստիճան պաշտոնյաներին ոստիկանական, որոնք այդ հրամանը տվեցին, որոնք այդ կադրերի մեջ ակնառու երևում է, թե ինչպես են մասնակից բռնությունների, երբ որ, չգիտեմ, դաժանաբար գողանում էին, առևանգում էին, կարելի ասել, խաղ ակցիայի մասնակիցներին, չնայելով բռնության չափին, քիչ էր մնում մարդկանց ոտնաշարը կոտրեին, նորից եմ կրկնում, այն դեպքում, երբ որ խաղ մասնակիցների փոքր ասակ երեխաների պարագայում հատուկ միջոցներ են կիրառում, այսինքն դա ոչ միայն մեսիջ էր, դա ցուցում էր հանձնարարություն էր, եւ դրա համար առաջնային պատասխանատվությունը կրում է վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը։ Ավարտվել է, կարելի ասել, հեսա մեր փաստաբան կոլեգաներն էլ դուրս կգան, այդպես։